Բարև ձեզ։ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով։ Բնակրաված Արեմտյան Հայաստանի Դիքրանագերդի շրջանի 10 հոգապարծուները փոխարինվերեն նորերով։ Պաշտպանության նախարարությունը գծկտի ոչ թե հավասարակշռության, այլ առավելության։ Դավիթ Տոնոյան։ Սպանական Սորիայի քաղաքապետարանը պաշտոնապես ջանցվավ հայերութեմ կատարված ցեղասպանությունը։ Նոր պատերազմ Սուրիո մեջ։ Իրանն ու Թուրքիան ընդդեմ Սաուդական Արաբիա և Ռուսաստանի։ Սուրիական բանակը ազատագրվել է Քաֆր Նապուտ քաղաքը։ Թուրքիան Քեմալիզմը և Խորհրդային Միությունը գայացրել է Վահրամ Դեր Մաթևոսյանի հերթական քիրքի շնորհանդեսը։ Ներգայացվել է Խանիֆա Արցախ 2019 թվականի պաշտոնական հիմնը։ Բնակրաված Արեմտյան Հայաստանի Դիքրանագերդի Լիջե շրջանի 10 տաղաբեդերը փոխարինվերեն նորերով։ Գարին Մարդի 31-ին գայացած դիմ ընդրություններն ետ Արեմտյան Հայաստանի Դիքրանագերդի Լիջե շրջանի դարբեր տաղամասերում մեջ ընդրված 10 տաղաբեդեր պաշտոնազրկվել են։ Փոխարինող պաշտոնյաները նշանակվել են ներքին գործոստ նախարարության կողմը։ Նախորդ տարվա հոկտեմբերին ներքին գործոստ նախարարության գայացուցած որոշմամբ աշխատանք են ազատված տաղաբեդերը ղեկավարել են Դիքրանագերդի Լիջե համայնքի այն տաղամասերը, ուր դեղի ունեցել էին գործողություններ և հայտարարվել են բարեդային ժամ։ Հոկտեմբերին հետո մարդի 31-ին գայացած թիմ ընտրություններն յետք պաշտոնազրկված պաշտոնյաները ասոնք են. Ուլուչագի տաղաբեդ Մահֆուզ Մայթա, Քալի տաղաբեդ Չետին Թիրին, Կարահասին տաղաբեդ Հանիֆի Քյուլեն, Բայլեի տաղաբեդ Ազիզ Թողան, Պահարլայի տաղաբեդ Պահրի Նարին, Հուգուչեի տաղաբեդ Մեկին։ Աշխատանք են զրկված պաշտոնյաները հայտնեցին, որ Լիջեի տաղաբեդերու միությունը միասնապար կփոխարկե իրենց թեմ գայացված որոշման։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը գծկտի ոչ թե Ադրբեջանի հետ սպառազինություններու հավասարակշռության, այլ առավելության։ Այսօր մասին մայիսի 9-ին լրակրողներու հետ ջեբազրույցին հայտարարել է պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Նախարարն այդպես արձականքեր է լրակրողի այն հարցին, թե կարելի արդյոք ասել, որ Ադրբեջանի հետ սպառազինություններու հավասարակշռությունը վերականգնված է, գահայտնե այսօր ԴՏՄ-ը։ Ես կրնամ ասել, որ պաշտպանության նախարարությունը հավասարակշռության չի ցկտիր, պաշտպանության նախարարությունը գծկտի առավելության, ասել է նախարարը։ Սպանիայի Սորիային քաղաքապետարանը պաշտոնապես ջանցավ հայերութեմ կատարված ցեղասպանությունը։ Այսօր մասին Facebook-ի իր էջին գտեգացնե Սպանիո մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանությունը։ Քաղաքային նիստի բոլոր 4 կուսակցությունները միացան ընդունեցին Արարատ հայկական միության ներգայացուցած միջնորդակիրը։ Միջնորդակիրը գարտած քաղաքապետ Կարլոս Մարտինեսը։ Մինչեզ այդարելով, որ Սորիան պաշտոնապես կճանչնա հայերութեմ կատարված ցեղասպանությունը եւ գհորտորե Կաստիլիա Լեոնի, Սպանիո եւ Թուրքիո գարավարություններուն հետեւելու իրենց օրինագին՝ ճանչնալ հայերութեմ կատարված ցեղասպանությունը եւ թադաբարդել զայն իրականացնողները, ըստ հաղորդակցության մեջ։ Գիլիգիա, երբ կթվա, թե Սուրիո հագամարդությունը չի գրնար ավելի բարթանալ երկրի հյուսիսային մասին, քանի մը ուժերու միջև նոր պատերազմը կսկսի։ Ինչպես Դամասկոս են գհայտնե, գարավարական անվան աղբյուրը Ալ Մաստարի հայտներ է, որ Սուրիո հյուսիսին երկու նոր թաշինք ստեղծվեր է, մեկուն կգլխավորեն Իրանն ու Թուրքիան, մյուսին Սաուդական Արաբիան և Ռուսաստանը։ Աղբյուրին համաձայն Թուրքիան եւ Իրանը պայմանագիր կընկերեն ոչ միայն հյուսիսային Իրաքի մեջ համատեղ գործողություն իրականացնելու համար, այլև Սուրիո հյուսիսին։ Միևնույն ժամանակ Ռուսաստանն ու Սաուդական Արաբիան մշակել կփորձեն այնպիսի գործարկումը, ինչը Սուրիո գարավարությանն ու Սուրիո քրթական դեմոկրատական ուժերը թույլ կտա հասնելու խաղաղ գարկավորման։ Սաուդական Արաբիան կշարունակե սերտ կապեր հաստատել քանի մը արաբական ցեղերու հետ, որոնք կաջակցին ՍԴՈ-ին ներառյալ Շամար ցեղը, որտերևս Սուրիո հյուսիսի ամենահզոր դոհմը կհամարվի։ Սիրիական գարավարական ուժերը ազատագրել են Համայի հյուսիսին գտնվող Քաֆր Նապուտ քաղաքը, անսահմանագից է Իդլիբի շրջանին եվրազմավարական կարևոր հանքույց է։ Թաժան արչագադում եմը յետք ջիհադիստները ստիպված էին ցկելու քաղաքը Սուրիո գարավարական բանակին եւ լքելու զայն։
Վերջին շրջանին Սուրիական բանակը աշխուժացուցեր է իր գործողությունները Իդլիբին հարող շրջաններում մեջ, ստիպելով ահաբեկչական խումբերուն զերծ մնալու իրավիճակի ապագայանացումն։ Բատմապան Հայաստանի ամերիկյան համալսարանի քաղաքագիտության և միջազգային հարաբերություններու ամբիոնի վարիչ և Հայաստանի Հանրապետության արևելագիտության ինստիտուտի ավագ գիտաշխատող Վահրամ Դերմատևոսյանի Թուրքիան Կեմալիզմը և խորհրդային միությունը կիրքը ներկայացվեցավ ընթերցողին։ Սա հեղինակի թիվով երրորդ կիրքն է։ Շնորհանդեսին ներկային բազմաթիվ հյուրեր, որոնց շարքին էին նաև բադմապանի ուսանողները։ Մենակրության մեջ մանրագրգիտ ուսումնասիրվեր է խորհրդային միության ղեկավարներու, գուսակցական գործիչներու, դիվանագետներու և հետազոտողներու դիտարկումներն ու մեկնաբանությունները հանրապետական Թուրքիո և անոր քաղաքապարախոսության վերաբերյալ, ասավ ան։ Տերտոթեմի հետ զրույցին հեղինակը նշեց, որ հետազոտությունը կկենտրոնանա նաև Քեմալական քաղաքապարախոսության արդակին ընկալման վրա։ Կոնիֆայի պաշտոնական էջը ներկայացուցեր է Արցախի մեջ կայանալիք և 2019 թվականի պաշտոնական հիմնը։ Գործիքավորման հեղինակը Արտեմ Վալտերն է, իսկ երգը կգադարե Արցախի ցայներ երաշտական համույթը։ Երգի անվանումն է Լոխլավա։ Արցախը այսպես պիտի թիմավորե բոլոր անոնց, ովքեր իրեն հետ պիտի գիսեն այս բացառիկ ֆուտբոլային դոնը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Լոխլավա Արցախի ցայներ։ Հոլովակյան պողջական դարպերակը ներկայացված է, Արեմմտյան Հայաստանի պետական հերուստադեսության բաշտոնական գայքը չեն։ Մնացեք խաղաղությամբ։